վերջապես վերափոխվեց ազգային հավատարմության ծառայությունը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ մի պահ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, ինչ որ միտեղից պատվեր ստանալուց հետո պարոն Իոնիսյանը սկսեց ինչ որ սուտ լուրեր տարածել, որի տակ որևէ հիմք չկա։ Ես ուղղակի ուզում եմ մի բան ասեմ, դուրս գանք այս պաշտոնական մասից եւ մի բան եմ ուզում ասեմ։ Ես ծնվել եմ Երևան քաղաքում, սովորել եմ Երևանի դպրոցներից մեկում, սովորել եմ Համալսարանում, շփվել եմ, խաղացել եմ Բաքում, շփվել եմ տարբեր բակի երեխաների հետ, դպրոցական տարիներին, ուսանողական տարիներին ընկերություն ենք արել, կռվել ենք իրար հետ, բարիշել ենք, ֆուտբոլ ենք խաղացել, ու կա մի հատ հասկացողություն, քաղաքի տղա, այնպես հասկացողություն կա, Երևան քաղաքի տղա, Երևան քաղաքի տղաները առհասարակ նորմալ տղաները, որոնք ապրել եւ գործունեություն են ծավալել իրանց քաղաքում, ճանաչում են բոլոր թաղամասերում ապրող տղաներին։ Ես չեմ հիմա դա հանկարծ մեկը մի րոպե հանկարծ մեկը չմեկնաբանի, որ ես հիմա հաստատում եմ, որ ես ճանաչում եմ այն անձանց, ում անունները տվելա պարոն Իոնիսյանը, այդ անձանցից ես ճանաչում եմ Բաբկեն Ղազարյանին, որը ինքը անվանել է թոխմախի բաբու, Բաբկեն Ղազարյանը ՊԵԿ-ի մաքսային ծառայության գնդապետ է, աշխատել է Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի տեղական, եւ ես աշխատել եմ Էրեբունի վարչական շրջանում որպես ազգային անվտանգության բաժնի պետ, եւ ի պաշտոն է ես շփվել եմ եւ այո նորմալ հարաբերություններ է ձևավորվել այդ անձի հետ։ Ինչ վերաբերվում է Արշակ Հակոբյանին, ով եղել է ոստիկանապետի անվտանգության ծառայության պետ, եթե չեմ սխալվում, պաշտոնը կամ օգնականը, իր հետ ծանոթ եմ դեռևս 1996 թվականից, երբ ես ծառայում էի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, իսկ ինքը աշխատում է ռազմական ոստիկանությունում, ես ծառայել եմ Հրազդանում տեղակայված ռազմական ոստիկանության զորամասում, ճանաչել եմ, ինքը եղել է սպա, ես եղել եմ զինվոր, այսինքն ճանաչել եմ, ոչ թե մենք ընկերություն ենք արել կամ մտերմություն ենք արել, այլ ուղղակի ինքը եղել է սպա եւ ես իրեն տեսել եմ, ճանաչել եմ։ Հետագայում ինքը եղել է ոստիկանության համակարգի աշխատակից եւ այն մեղադրանքները, որ հնչեցվում է, այսպես ասած, դա որևէ իրականության հետ կապ չունի։ Ես Արշակ Հակոբյանի հետ ընկերական հարաբերություններ երբևիցե չեմ ունեցել, չունեմ, այո, ճանաչել եմ, ճանաչում եմ շատ-շատ մարդկանց, բայց երբևիցե որևէ մտերիմ հարաբերություններ չունեմ։ Երրորդ անձով էր Սրեչի ապեր, Արամ Վարդանյան։ Արամ Վարդանյանը, ես էլի իրան շփվել ենք իրար հետ մեկ անգամ կամ երկու անգամ, գործնական, այսինքն ինքը կատարել է իրավախախտում, իրան բերման եմ ենթարկել, ես իրան բերման եմ ենթարկել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական այն ժամանակ վարչություն, բերման եմ ենթարկել հարցաքննության նպատակով, այլ շփումներ ես այդ մարդկանց հետ չունեմ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ սենսացիա են ուզում անեն, խորդ կտամ պարեն Իոնիսյանը հանգիստ նստի տեղ։ Նա նաև նշում է, որ պատվիրատունով է, որ ձեր խոսքում նշեցիք, պատվիրատուին թող իրենք ասեն, ովքեր են։ Պարոն Վանեցյան վարչապետը խոսում է կոնկրետ ուժերից, որոնք անություն չեմ ցանկանում տալ, որովհետև ցանկացած մեկնաբանություն կարող է մեկնաբանվել, այդ անություն կարող է մեկնաբանվել այս կամ այն կերպ, եթե կլինեն հստակ ինչ-որ տեղեկատվություններ, որը կարող ենք հրապարակ, հավաստիացնում եմ ձեզ, մենք կհրապարակենք։